Սեպտեմբերի 12-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում հաղորդում ստացվեց, որ առևտրի կենտրոններից մեկում գողացել են մի աղջկա դրամապանակը, որի մեջ եղել է 70,000 դրամ, անձնագիր եւ այլ փաստաթղթեր։ Բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները, ձեռնարկելով տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ, պարզեցին գրպանատությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Դեպքից 2 օր անց, սեպտեմբերի 14-ին, նոր խարբերթում ապրող 49-ամյա տղամարդը Արտաշատի խճուղում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժնում։ Նա տվել է խոստովանական բացատրություն, դեպքի հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։